Բարև ձեզ, դուք լսում եք Cine Podcast-ը, ձեզ հետ է Ալեքսանդրը։ Այսօր շարունակում եմ իրանական կինոյի թեման։ Նախորդ էպիզոդում անդրադարձա իրանական կինոյի պատմությանը։ Խոսեցի նաև Իրանում 1979 թվականին տեղի ունեցած հեղափոխության մասին, որի արդյունքում իշխանության եկան իսլամիստները, ու աշխարհիկ պետությունը դարձավ կրոնական, թեոկրատական։ Դա իհարկե անդրադարձավ նաև կինոյի վրա։ Ֆիլմերը սկսեցին խիստ ցենզուրայի ենթարկվել ու շատ-շատերը նույնիսկ արգելվեցին։ Բայց այս պայմաններում էլ ռեժիսորները շարունակում էին նկարել ու տարօրինակորեն իրանական կինոյի պիկը 90-ականներին եղավ։ Այսինքն արդեն հեղափոխությունից հետո։ Նոր իրանական կինոյի հիմնադիրներից մեկի Աբբաս Կիարոստամի ու իր յուրահատուկ ոճի մասին արդեն խոսել եմ։ Իսկ այսօր կսկսեմ Մոհսեն Մախմալբաֆից, մյուս իրանցի մեծ ռեժիսորից։ Նրա 80-ականների ֆիլմերին Բոյկոտին ու Հեծանվորդին երկու բառով անդրադարձա արդեն նախորդ էպիզոդում։ Դրանք բավականին մռայլ ռեալիստական դրամաներ են, որոնցից հետո նա 90 թվականին նկարեց Զայանդ գետի գիշերները ֆիլմը, որը պատկերում էր մի ընտանիքի կյանքը իսլամական հեղափոխությունից առաջ ու հետո։ Ոստեղ բացարձակապես չկար նոր կարգերի գովաբանում, ընդհակառակը դրանց քննադատություն կարելի էր նկատել, ինչի արդյունքում Զայանդ գետի գիշերները շատ կոպիտ գրաքննության ենթարկվեցին ու ֆիլմի համարյա կեսը, մոտ 40 րոպեն, կտրեցին ու արդյունքում մնաց մի ժամը ընդամենը, որը էլի ցենզորներին չգոհացրեց եւ միևնույնն է ֆիլմը Իրանում արգելվեց։ 91 թվականին բոլորս ռեալիստական կոշտ ու դառը ֆիլմերից հետո Մախմալբաֆը նկարեց իր առաջին փորձարարական էքսպերիմենտալ ֆիլմը՝ Սիրո ժամանակը։ Այս ֆիլմը բաղկացած է 3 մասից, միևնույն սյուժեի 3 վարիացիայից։ Ամեն մեկում դասական սիրային եռանկյունի ենք տեսնում ու 3 մասերում էլ նույն դերասաններն են խաղում։ Ուղղակի ամեն անգամ նրանք փոխվում են իրենց դերերով։ Այսինքն յուրօրինակ պոստմոդեռնիստական էքսպերիմենտ էր կինոյի ֆորմայի ու բովանդակության հետ։ Քանի որ Սիրո ժամանակում խոսվում էր Իրանում տաբուացված թեմաների մասին, օրինակ նույն սիրային եռանկյունին, որ պատկերվում է այստեղ, այս ֆիլմը նույնպես միանգամից պրեմիերայից հետո արգելվեց ու միայն 5 տարի անց Կաննում եղավ միջազգային առաջին ցուցադրությունը։ Մոտավորապես հենց այդ ժամանակ Մախմալբաֆը իր հաջորդ կինոէքսպերիմենտը ստեղծեց՝ Սալամ Սինեման, որը կարելի է անվանել նաև սոցիալական հետազոտություն Իրանի ժողովրդի վրա կինոյի ազդեցության մասին կամ ընդհանրապես կինոյով խելագարվածության մասին։ Մախմալբաֆը թերթում հայտարարություն տվեց, որ ոչ պրոֆեսիոնալ դերասաններ է հավաքում նոր ֆիլմի համար, ու դա բերեց շատ մեծ իրարանցման։ Ստուդիայի շենքի մոտ, ուր այդ քասթինգը պիտի անցներ, մեծ ամբոխ հավաքվեց, ու այդ բոլոր անհամբեր մարդիկ անգամ սկսեցին դարպասները գրոհել։ Բայց իրականում իհարկե ոչ մի տենց ֆիլմ էլ չէր պատրաստվում նկարել Մախմալբաֆը, քասթինգն էլ կեղծ էր, իսկ ֆիլմը հենց այդ քասթինգի մասին է։ Մենք տեսնում ենք մարդկանց, որոնք համարյա ամեն ինչի կգնան, միայն թե հնարավորություն ստանան խաղալ կինոյում։ Նրանք ամեն տեսակի ստի պատրաստ են, միայն թե դեր ստանան։ Մախմալբաֆն էլ ակնհայտ մանիպուլյացիաների է դիմում, խճճող ու կավերզային ինչ-որ հարցեր է տալիս նրանց, ստիպում է լացել, ծիծաղել, ընկնել գետնին, կանգնեցնում է մարդկանց ինչ-որ էթիկական ընտրությունների առաջ, կարճ ասած պահում է իրան դիկտատորի նման ու խաղում է մարդկանց էմոցիաների վրա։ Ընթացքում ամեն ինչ վերածվում է խաղի ու էլի, ինչպես Կիարոստամի խոշոր պլանում, ճշմարիտը ու կեղծը խառնվում են իրար։ Բայց եթե Կիարոստամի ֆիլմերի միջև կարելի է նկատել փոխկապակցվածություն ու երևում է, թե ոնց են որոշ մտքեր, էլեմենտներ մի ֆիլմից մյուսը անցնում ու զարգանում, նախորդ թողարկման մեջ ասում էի, որ գաղափարական ու էսթետիկ առումով բոլոր այդ ֆիլմերը իրար շատ մոտ են, ապա Մոհսեն Մախմալբաֆի մոտ շատ ավելի արտահայտված տարբերություններ կան ֆիլմերի միջև։ Մի տարվա ընթացքում օրինակ դուրս եկավ 2 ֆիլմ Կաբեհ ու Անմեղության ակնթարթը, որոնք համենայն դեպս վիզուալ առումով լրիվ իրարից տարբեր են։ Անմեղության ակնթարթը էլի իրանական կինոյին հատուկ դոկու-ֆիքշն ժանրի ոճով է նկարված, որտեղ հետազոտվում է կինոյի էությունը։
Գաբբեհում էլ կա էքսպերիմենտ նարատիվի հետ, բայց առաջին հերթին դա պոետիկ ինչ-որ առասպելական մոտիվներով, կարելի է ասել փառաջոնովյան ոճով նկարված ֆիլմ է։ Ստեղ երիտասարդ աղջիկը գորգ է գործում ու գորգի ուզորների նախշերի մեջ թաքցնում է մի երևակայական պատմություն սիրո մասին։ Ու ֆիլմում պատկերվում է եւ այդ աղջկա իրականությունը եւ այդ նրա երևակայական պատմությունը։ Ու իհարկե հասկանում ես, որ դրանք այդ պատմությունները փոխկապակցված են։ Ավելի ճիշտ, որ հորինված պատմությունը ինչ որ կերպ արտացոլում է աղջկա իրական զգացմունքները։ Իրանում ընդհանրապես հազվադեպ բան է բացահայտ ուղիղ խոսքը, մարդիկ ուղիղ չեն ասում այն, ինչ մտածում են, ու համարյա միշտ ակնարկների ձևով են հաղորդում այն, ինչ ի նկատի ունեն։ Ու հաճախ իրանական ֆիլմերն էլ են այդպիսին, ու ստեղ էլ կարելի է բազմաթիվ թաքնված իմաստային շերտեր գտնել, որոնք գտնվում են ենթատեքստում, ակնարկների ձևով էլի անուղղակիորեն են փոխանցվում։ Նույն տարի, ոնց ասացի արդեն, դուրս եկավ նաև Անմեղության ակնթարթը, որը կարելի է ասել ինքնակենսագրական ֆիլմ էր, ուր պատկերվում է այն դեպքը, որի պատճառով Մախմալ Բաֆը երիտասարդ իր տարիները բանտարկության մեջ անցկացրեց։ 1974 թվականին, երբ նա տարված էր իսլամական հեղափոխության երազանքներով ու պատրաստ էր դրա համար ցանկացած ռադիկալ գործողության, նա դանակով հարձակվել էր մի ոստիկանի վրա, ինչի համար 5 տարի բանտում անցկացրեց, մինչև որ հեղափոխությունը իրականություն դարձավ։ Մի օր այդ դեպքից 20 տարի անց Մախմալ Բաֆը հանդիպում է այդ նույն ոստիկանին ու առաջարկում է նրան վերականգնել անցյալի իրադարձությունները, այդ հիշողությունները, պատկերները կինոյում արտացոլելով։ Ու ֆիլմում մենք տեսնում ենք նրանց հիշողությունների ռեկոնստրուկցիան։ Տեսնում ենք, որ յուրաքանչյուրը ունի իր պատկերացումը անցյալի մասին ու Կուրոսավայի Ռասյոմոնի նման ամեն մեկը այդ նույն դեպքի իր մեկնաբանությունը ունի։ Անմեղության ակնթարթը իմ համար երևի Մախմալ Բաֆի լավագույն ֆիլմն է։ Այստեղ պոստմոդեռնիստական խաղերը, ինքնարեֆլեքսիան միաձուլվում են ծայրահեղ անձնական հիշողությունների հետ, բայց այդ ամենը շատ թեթև ձևով է մատուցված, համարյա թե կատակերգական ինչ-որ տոնայնությամբ։ Այս ֆիլմը նկարելու համար Մախմալ Բաֆը ստիպված եղավ վաճառել իր տունը, ավելի ճիշտ նկարանումների համար նա պարտքով գումար վերցրեց պետությունից, բայց արդյունքում ստացված ֆիլմը չգոհացրեց կառավարությանը, նրան առաջարկեցին հանել որոշ բաներ, բայց Մախմալ Բաֆը չհամաձայնվեց ու ստիպված եղավ վաճառել տունը, որ միանգամից վերադարձնի այդ գումարը։ Ժամանակի ընթացքում Մախմալ Բաֆը բազմաթիվ այլ ռեժիսորների նման ընդհանրապես ստիպված եղավ ընդմիշտ Իրանից հեռանալ։ Ու մինչև հիմա էլ ինքը իր ողջ ընտանիքի հետ էմիգրացիայում է ու բնակվում է Լոնդոնում, եթե չեմ սխալվում։ Իմիջիայլոց կինոյով զբաղվում էր ոչ միայն Մոհսեն Մախմալ Բաֆը, այլ իր ամբողջ ընտանիքը։ Ֆիլմեր են նկարում նաև նրա կինն ու 2 աղջիկները, իսկ տղան օպերատոր է։ Մախմալ Բաֆը 90-ականներին հենց տանը կինոդպրոց հիմնեց, ուր ընտանիքի անդամներին սովորեցնում էր տարբեր տեխնիկաներ ու փոխանցում էր իր հմտությունները։ Այդ ուսումը շատ հետաքրքիր ձևով էր անցնում, ամեն ամիս նրանք վերցնում են ինչ-որ նոր ոլորտ ու սկսում խորությամբ ուսումնասիրել։ Ու այդ բնագավառը կարող էր կինոյի հետ ուղղակի կապել չունենար։ Նրանք ուսումնասիրում էին պատմություն, տնտեսագիտություն ու նույնիսկ սպորտ։ Քանի որ ըստ այդ կոնցեպտի, այդ ուսման կոնցեպտի, ռեժիսորը պետքա տարբեր ոլորտների տիրապետի ու հնարավորինս լայն մտահորիզոն ու նույնիսկ ֆիզիկական դիմացկունություն ունենա։ Ու այդքան էլ զարմանալի չի, որ սենց միջավայրում Մոհսեն Մախմալ Բաֆի դուստր Սամիրա Մախմալ Բաֆը իր առաջին ֆիլմը նկարեց դեռ 17 տարեկանում։ Դա Խնձորը ֆիլմն է, 90-ականների իրանական կինոյի ամենավառ օրինակներից մեկը։ Խնձորը այն ֆորմալ էքսպերիմենտներից էր, որոնք շատ բնորոշ էին 90-ականների իրանական կինոյին։ Ֆիլմում ընտանիքի հայրը 2 իր աղջիկներին չի թողնում տնից դուրս գալ, պահում է բակի տակ, ու այդ մասին իմանալով հարևանները դիմում են սոցաշխատողներին։ Բայց տարիներ շարունակ մեկուսացման մեջ մնացած այդ աղջիկները
միևնույնն է, արդեն չեն կարողանում շփվել հասակակիցների հետ։ Կոպիտ ասած, շատ մեծ բարդությունների, դժվարությունների են հանդիպում հասարակության մեջ ինտեգրվելու ճանապարհին։ Խնձորի հիմքում իրական դեպքեր են ու դրանց բոլոր մասնակիցները ֆիլմում իրենց դերերն են խաղում, այսինքն տեսախցիկի առաջ նրանք բոլորը վերարտադրում են այն, ինչ իրենց հետ իրոք կատարվել է։ Էլի միաձուլվում է վավերագրականը ու խաղարկայինը։ Մեթոդ, որը հայտնագործեց Աբբաս Քիարոստամին իր խոշոր պլանը ֆիլմում, հետո էլ զարգացրեց հենց Մոհսեն Մահմալբաֆը, բայց Սամիրայի ֆիլմը Խնձորը իր մանկական կենսուրախությամբ ու բարդ կամ դաժան իրավիճակում լուսավորը տեսնելու ունակությամբ առանձնանում է նույնիսկ այդ մեծ վարպետների ֆիլմերի ֆոնի վրա։ Հիմա էլ անցնեմ իմ կարծիքով երրորդ ամենաազդեցիկ իրանցի ռեժիսորին՝ Ջաֆար Պանահին։ Իր առաջին ֆիլմը Սպիտակ փուչիկը Պանահին նկարել է իր ուսուցիչ Աբբաս Քիարոստամի սցենարով։ Դա շատ պարզ մանկական պատմություն էր, մի աղջկա պատմությունը, որը մի կերպ համոզում է մորը, որ նա իրան գումար տա ոսկե ձկնիկ առնելու համար, այնտեղ ընդհանրապես ոսկե ձկնիկներ են միշտ առնում նոր տարվա համար։ Բայց ճանապարհին, փողոցում աղջիկը այդ փողը կորցնում է ու ամբողջ ֆիլմը մենք նայում ենք նրան, թե ոնց է ինքը փորձում գտնի այդ թղթադրամը։ Այսինքն շատ պարզ սյուժե է, ու կարծես ոչ մի մեծ կոնֆլիկտ չկա, բայց միևնույնն է, այդ աղջկա նկատմամբ անսահման կարեկցանքով ես լցվում, կարծես դու էլ ես նույն փողոցում գտնվում, բայց ոչ մի բանով չես կարող նրան օգնել։ Շատ նման զգացողություն է առաջանում նաև Պանահի հաջորդ Հայելի ֆիլմում, որը ֆաբուլայի առումով անգամ շատ մոտ է Սպիտակ փուչիկին։ Էլի մենք տեսնում ենք մի մանուկ աղջկա ճամփորդությունը ու արկածները Թեհրանի փողոցներով։ Նա դպրոցից տուն գնալուց հետո մոլորվում է ու կորցնում է տան ճանապարհը։ Կամերան ստեղ ամեն տեղ հետևում է այդ աղջկան ու քեզ արդեն փոխանցվում է նրա վախը ու այդ մոլորվածության զգացմունքը։ Բայց հանկարծ մոտավորապես մեջտեղի հատվածում ֆիլմը վերածվում է ինչ-որ էքսպերիմենտի, ուր քանդվում է չորրորդ պատը։ Երբ աղջիկը մի պահ նայում է օբյեկտիվին, մենք լսում ենք, որ կադրից դուրս գտնվող ինչ-որ մեկը, հնարավոր է հենց Պանահին, ասում է՝ «Մի նայ կամերային»։ Դրանից հետո աղջիկը ջղայնանում է ու որոշում է, որ այլևս ֆիլմը չի խաղալու, որ ուզում է տուն գնա ու հեռանում է։ Եվ ֆիլմի մնացած հատվածը մենք հետևում ենք, թե ինչպես է արդեն այդ դերասանուհի աղջիկը քայլում փողոցներով։ Իհարկե նա նույնպես մոլորվում է ու սկսում է որոնել իր իրական տունը։ Ու դա մատուցվում է վավերագրական ձևով։ Կամերան տեղադրված է նկարահանման խմբի մեքենայում, որը եւ թաքուն հետևում է այդ աղջկան։ Այդ բավական երկար հատվածը հղում է իհարկե Քիարոստամի խոշոր պլան ֆիլմի վերջնամասին, ուր էլի մեքենայից ենք հետևում հերոսներին, իսկ միկրոֆոնի թույլ սիգնալի պատճառով ձայնը անընդհատ կտրտվում էր ու մենք մեկ լսում էինք հերոսների խոսակցությունը, մեկ չէինք լսում։ Կոնցեպտուալ առումով էլ իհարկե խոշոր պլանին հղում կա ստեղ, էլի իրականությունը ու կինոն խճճվում, խառնվում են իրար ու ստեղծվում է ինչ-որ նոր տեսակի կինո տարածություն։ 2000-ականներին Պանահիի ֆիլմերում արդեն շատ ավելի մեծ դեր սկսեց խաղալ քաղաքականությունը, բայց դա բոլորովին չի նշանակում, որ նա դադարեց խաղալ կինոյի ֆորմայի հետ։ Օրինակ Օղակը ֆիլմը, որը 2000 թվականին հաղթեց Վենետիկում արժանանալով ոսկե առյուծին, կառուցված է իրար հաջորդող փոքր անավարտ պատմություններից, որոնց միջոցով տրվում է իրանական կանանց նկատմամբ խտրականության համայնապատկերը։ Սյուժեն ստեղ երկար չի կենտրոնանում ինչ-որ մի կերպարի վրա, ստեղ չկա գլխավոր հերոս, ֆիլմի ընթացքում տարբեր կանայք են այդ դերը ստանձնում, ու այդ կանանց պատմություններից եւ ոչ մեկը տրամաբանական ավարտին չի գալիս, ինչպես մենք սովոր ենք, որ կինոյում լինի։ Կարճ դրվագ ենք տեսնում մի հերոսուհու կյանքից ու հետո շատ բնական սահուն ձևով սյուժեն տեղափոխվում է մեկ այլ կերպարի մոտ։ Այս մեթոդը անընդհատ փոխվող գլխավոր հերոսի, երբ կամերան կարծես պատահականության սկզբունքով է որոշում, թե ում հետևից է գնալու ու որ կերպարն է ուշադրության կենտրոնում հայտնվելու, այս մեթոդը առաջի անգամ շատ հաջողությամբ կիրառեց Ռիչարդ Լինքլեյթերը Slacker ֆիլմում, Անբանը կամ Ծույլը ֆիլմում, ուր այս կոնցեպտը օգնում էր պատկերել սիստեմից դուրս մնացած ու իրենց տեղը չգտած մարդկանց մի ամբողջ սերունդ։ Իսկ ստեղ Օղակը ֆիլմում, ոնց ասեցի, տեսնում ես Իրանի կանանց հուսահատ իրավիճակը։
Օղակում բարձրացվող թեման իհարկե դուր չեկավ Իրանի կառավարությանը ու ֆիլմը երկրում արգելեցին։ Նույնը եղավ նաև Պանահի հաջորդ ֆիլմերի հետ։ Կարմիր ոսկի ֆիլմում, որը Էլի Կիարոստամի սցենարի վրա է հիմնված, կարելի է տեսնել իրական Իրանի պատկերը ու նկատել երկրում տիրող կարգերի քննադատությունը։ Գրաքննիչները պահանջում էին ֆիլմը նոր ձևով մոնտաժել ու հեռացնել որոշ հատվածները, ու արդյունքում, ոնց արդեն ասեցի, այս ֆիլմն էլ արգելվեց, որովհետև Պանահին հրաժարվեց այս պահանջները կատարել։ Փոխարենը էլ ավելի ռադիկալ էքսպերիմենտալ ֆիլմ նկարեց, Էլի կանանց իրավունքներին նվիրված, որը կոչվում է Offside։ Ու այս անվանումը շատ սիմվոլիկ է, որովհետև նախ ֆուտբոլային տերմին է, իսկ ֆիլմը ֆուտբոլի ու դրա հանդեպ սիրո մասին է, ու նաև իհարկե կարելի է փոխաբերական իմաստով ընկալել այս տերմինը ստեղ, խաղից դուրս, որովհետև ուշադրության կենտրոնում ֆուտբոլասեր կանայք են, իսկ Իրանում արգելված է կանանց մուտքը մարզադաշտ։ Ու այս ֆիլմը մի քանի աղջիկների մասին է, որոնք հագնվում են տղաների նման, փորձում են մտնել ստադիոն ու նայել Իրանի հավաքականի համար որոշիչ հանդիպումը։ Ինչ որտեղ նման սյուժե ուներ Աբբաս Կիարոստամի դեբյուտային ֆիլմը Ճամփորդը, որի մասին շատ քիչ խոսել եմ արդեն նախորդ էպիզոդում։ Այնտեղ մի տղա դպրոցից փախնում էր ու տնից փող էր գողացել ֆուտբոլի խաղի տոմս առնելու համար։ Offside-ում Պանահին էլի յուրօրինակ ձևով է վերաբերվում իրականության հետ, սա իհարկե խաղարկային ֆիլմ է լրիվ, բայց դրա զգալի մասը նկարվել է իրական խաղի ժամանակ։ Հենց Իրան-Բահրեյն հանդիպման ժամանակ, ուր որոշվում էր Իրանի հավաքականի աշխարհի 2006 թվականի առաջնությանը մասնակցել-չմասնակցելու հարցը, ու Պանահին նույնիսկ նախօրոք վերջնամասի այդ էպիլոգի երկու տարբերակ էր մշակել, ըստ նրա, թե ոնց կավարտվի հանդիպումը։ Այս դեպքում իմիջիայլոց կառավարությունը անգամ ֆիլմի նկարահանումներն էր արգելել, չնայած նրան, որ թույլտվություն ստանալու համար Պանահին նրանց կեղծ սցենար էր ուղարկել, որտեղ պատմության հերոսները ոչ թե աղջիկներ էին, այլ տղաներ, չնայած դրան միևնույնն է, ցենզորները հրաժարվեցին թույլտվություն տալ անգամ այս դեպքում։ Բայց Պանահին անտեսեց բոլոր արգելքները ու նկարեց ֆուտբոլի մասին լավագույն ֆիլմերից մեկը, եթե ոչ հենց լավագույնը։ Ֆիլմը իհարկե Իրանի կինոթատրոններում չցուցադրվեց, փոխարենը դարձավ պիրատական DVD-ների, ոչ լիցենզավորված կասետների, տեսաերիզների ու ընդհատակյա ցուցադրությունների գլխավոր հիթը Իրանում։ Ֆիլմը շատ սիրվեց նաև իր աութենտիկության ու դինամիկայի շնորհիվ, կամերան ստեղ համարյա միշտ շարժման մեջ է։ Պանահիի նախորդ ֆիլմերում էլ շարժվող կամերայով նկարված տեսարաններ կային բազմաթիվ, բայց ստեղ դա համատարած բնույթ ունի։ Պանահին նկարահանումների ժամանակ շատ թեթև թվային տեսախցիկ է օգտագործել, առաջին հերթին իհարկե աչքի շատ չընկնելու համար, բայց արդյունքում դա էլ ֆիլմի օգտին խաղաց, դրա շնորհիվ իրոք փոխանցվում է մարդկանց ամբողջի էմոցիաները ու ստեղծվում ներկայության էֆեկտը։ «2009 թվականին Իրանում մեծամասշտաբ պրոտեստներ եղան, ու Պանահին, փաստացի դրանց մասնակցելու համար, ձերբակալվեց ու երկար ժամանակ բանտում էր։ Նա մեղադրվում էր ազգային անվտանգության խաթարման և ռեժիմի դեմ քարոզչության մեջ։ Հետո դատապարտվեց տնային կալանքի ու 20 տարով զրկվեց ֆիլմ նկարելու, ճանապարհորդելու և հարցազրույցներ տալու իրավունքից։ Բայց Պանահին անգամ այդ իրավիճակում հաջողացրեց մի քանի ֆիլմ նկարել։ Նա տանը փակված սկսեց ինքն իրեն նկարել, ոնց է հեռախոսով զրուցում կամ դիտում ու վերլուծում իր նախորդ ֆիլմերից դրվագներ։ Մի պահ էլ նստում է տեսախցիկի դիմաց ու սկսում է կարդալ իր չիրականացված ֆիլմի ցենզորների կողմից արգելված սցենարը։ Իսկ արդյունքում ստացվածն էլ անվանում է «Սա ֆիլմ չէ», որը տորթի մեջ թաքնված ֆլեշկայով հասցվեց Կանն ու այնտեղ փառատոնին ցուցադրվեց։ Եվս մի ֆիլմ, որ հաստատ արժի նշել, 2015 թվականի «Տաքսին», համարյա ամբողջ ֆիլմը Թեհրանով քշող տաքսու մեքենայի վիդեոռեգիստրատորի նկարածն է, իսկ վարորդն էլ հենց Պանահինը։ Ու էլի նա կիրառում է դոկուֆիքշնի մեթոդը, որը կար նրա Հայլի ֆիլմում, ասենք, մարդիկ կարծես թե իրականում տաքսի են նստում ու կարծես պատահաբար հայտնվում են ֆիլմի տարածքում։
Բայց այս պսևդո վավերագրության հետ միասին Պանահին կարողանում է ֆիլմում ստեղծել ինչ-որ աբսուրդային ու հեքիաթին բնորոշ տրամադրություն։ Պանահի համարյա բոլոր ֆիլմերում հավասարապես կարևոր են ֆորմալ ու բովանդակային կողմերը։ Նա անընդհատ փորձարկումներ է անում, կարողանում է ծայրահեղ սահմանափակումների պայմաններում շարունակել ստեղծագործել ու նաև քաղաքական մեսիջ է դնում իր ֆիլմերի մեջ։ Առաջին տարիներին իրանական կինոն զիջում է դիրքերը։ Իհարկե կան Ասղար Վարհադի կամ Մոհամմադ Ռասուլովի օրինակները, բայց այս երկու ռեժիսորին էլ չես անվանի նորարար։ Նրանց համար ամենակարևորը ուժեղ սյուժեն է, ֆիլմի դրամատիկական կողմը։ Ռասուլովը օրինակ բացահայտ քաղաքականացված կինո է նկարում, ասենք Իրանի իշխանությունների կոռումպացվածության աստիճանի կամ մարդկանց տարրական իրավունքների վրա իշխանավորների թքած ունենալու մասին։ Այսինքն մարդու եւ պետության հակադրման, մարդու ընդդեմ սիստեմի պայքարի մասին են ֆիլմերը։ Ու զարմանալի չի, որ Իրանում նա սիստեմատիկ ճնշումների է հանդիպում ու մի անգամ չի, որ ձերբակալվել ու բանտարկվել է։ Իսկ Ֆարհադին դասական իմաստով ընտանեկան կամ սոցիալական դրամաներ է նկարում, նրա համար առաջնայինը սցենարն է ու դերասանների հետ աշխատանքը։ Կինոն կարծես նրա համար թատրոնի կատարելագործված ինչ-որ տարբերակ է, որտեղ ուղղակի ավելի շատ գործիքներ ու հնարավորություններ կան։ Ամենահայտնի ֆիլմի Նադիրի ու Սիմինի ամուսնալուծությունը ֆիլմի օրինակով կարելի է հասկանալ Ֆարհադի պատմությունները կառուցելու մեթոդը։ Նա ստեղ ցույց է տալիս կոնֆլիկտը տարբեր տեսանկյուններից, մինչդեռ ինքը հանդիսատեսի հետ միասին մնում է օբյեկտիվ։ Ու քանի որ չկա ինչ-որ կոնկրետ մի կերպարի պրիզմա, դու հասկանում ես, որ կոնֆլիկտի ամեն կողմն էլ իր ճիշտը ունի։ Բացի դա, Ֆարհադին նենց է կառուցում սյուժեն, որ ֆիլմը դառնում է շատ հետաքրքրաշարժ։ Նույնիսկ ինչ-որ սասպենսային տարրեր են լինում ու պահի տակ ֆիլմը նմանվում է թրիլերի։ Ֆարհադի այս դրամատիկ ֆիլմերը ունիվերսալ են ու հասկանալի են ցանկացած երկրում ամեն տեսակի հանդիսատեսի համար։ Ու զարմանալի չի, որ ինքը 2 անգամ Օսկար է շահել։ Բացի ամուսնալուծությունից, նաև Կոմի Վոյաժորն է Օսկար ստացել։ Ես նաև խորհուրդ կտայի բոլորին նրա ավելի վաղ նկարված ու մի քիչ ավելի քիչ հայտնի 2 ֆիլմերը՝ Էլլիի պատմությունը ու Գեղեցիկ քաղաքը։ Իսկ այ արտերկրում նկարված 2 փորձերը այդքան էլ հաջող չէին, մանավանդ Իսպանիայում նկարած Բարդեմի ու Կրուսի մասնակցությամբ Բոլորը գիտեն ֆիլմը, իմ կարծիքով ահավոր արհեստական է ստացվել ու նույնիսկ ինչ-որ լատինական սերիալ է հիշացնում։ Մեծ էքսպերիմենտալ ֆիլմեր նկարողներից կարելի է առանձնացնել երևի թե Մանի Հագիգիին։ Նա Քյորոստամիից եկած արդեն դասական դարձած իրանական միստիֆիկացիան ու դոկու-ֆիքշնը միավորում է տարբեր ժանրերին հատուկ էլեմենտների հետ։ Ասենք նրա Խոզը ֆիլմում սերիական մանյակ է գործում, որը սպանում է տաղանդավոր ռեժիսորներին։ Իսկ ֆիլմի գլխավոր հերոսը անցյալում հայտնի մի ռեժիսոր է, որին ինչ որտեղ ջղայնացնում է նույնիսկ, որ մանյակը իրան չի սպանում։ Սկսում է մտածել միթե նրա մասին լրիվ են մոռացել ու նույնիսկ նախանձում է այդ զոհերին։ Մի ֆիլմ էլ կարելի է նշել Մանի Հագիգիից Dragon Arrives ֆիլմը կամ Գալիս է վիշապը, ժամանում է վիշապը, ուր էլի իրանական էքսպերիմենտալ կինոյին հատուկ այդ բոլոր էլեմենտները, միստիֆիկացիան, կինոյով խելագարվածությունը, իրականի բեմադրվածի ու հորինվածի միաձուլումը, այդ ամեն ինչը մատուցվում է ինչ-որ ռետրո հորորի, ոճային սարսափ ֆիլմի շապիկի տակ։
Այսինքն չի կարելի ասել, որ իրանական կինոն գտնվում է խորը ճգնաժամի մեջ, բայց հաստատ այն արդեն աշխարհի գլխավոր կինեմատոգրաֆիաներից մեկը չի։ Հիմնական նորարարությունները մնացին 90-ականներում, ինչ որտեղ 2000-ականներում։ Իսկ վերջին տասնամյակում պետական ռեպրեսիվ մեքենան շատ ավելի ինտենսիվ սկսեց աշխատել։ Բազմաթիվ տաղանդավոր ռեժիսորներ ստիպված եղան հեռանալ երկրից։ Ընդհանրապես ժամանակակից իրանական էմիգրանտական կինոն մի մեծ թեմա է, որին կարելի է առանձին թողարկում մի օր նվիրել։ Իսկ այսօր այսքանը, հաջողություն։